Հարգելի հարգելի հետևորդներ, հարգելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ, ես հիմա գտնվում եմ Աջափնյակ 1 նստավայրի բակում, այսօր ժամը 12-ին նիստի էի Սպիտակ քաղաքում, վերջացավ արագ եկա, հասա, նիստին չհասա, արդեն ավարտվել էր քննիչի միջնորդության քննարկումը, Հայկ Շամիրյանի նկատմամբ Ասկերանի քաղաքապետ, հիշում եք, ես ես երկու օր է, այսինքն երեկվանից երկու լայվ եմ արել դրա հետ կապված, Վահե Եփրիկյանն էր մեր գործընկեր, ներգրաված, Կալանքին եկավ, հասավ և մասնակցեց նաև մեր շատ սիրելի ընկերը, Արամ Վարդևանյանը ևս, երկուսով մասնակցեցին դատական նիստին, հենց նոր հրապարակվեց դատարանի որոշումը, որով որ Հայկ Շամիրյանի նկատմամբ ընտրվեց տնային կալանք կապաման միջոցը։ Փաստ եմ ընդամենը ֆիքսում, գնահատական այս պահին չեմ տալի, վարույթին չեմ մասնակցել, իմ կարծիքով այս գործի իրավական ամենամեծ աբսուրդը նա է, որ դուք ինչ գործ ունեք Ասկերանի գույքի հետ, բարոյական առումով ես ընդդում եմ իմ ասածը, որ սա ես համարում եմ պարզապես դիակապտություն, ամեն դեպքում այս պահին ունենք ոչ վատագույն լուծումը, հենա դուրս եկան արդեն Արմեն Վարդևանյանը եւ ես հիմա կամերան կշրջեմ, Վահե Եփրիկյանը, դուրս եկան, հիմա տեսնենք թե Հայկ Շամիրյանը ուր է, լավ, ես էլ մոտենամ, հիմա կհասկանանք նաեւ արդյոք տնային կալանքը լրացուցիչ սահմանափակումներով է, թե միայն տեղաշարժի սահմանափակումով, ամեն դեպքում այս քաղաքական հետապնդման նվազագույն խնդիրը այս իշխանությունները կարելի ասել լուծեցին, այն առումով, որ ամսի 26-ին այդ հավաքին Հայկ Շամիրյանը հաստորեն չի մասնակցելու, և այն մարդիկ, ովքեր որ կամուկացի մեջ են, կարող եք համարել, որ մասնակցում եք նաև Հայկ Շամիրյանի փոխարեն, որոշում կայացնել գալ մասնակցել նաև Հայկ Շամիրյանի փոխարեն, որովհետև այս հայտարարակ հետապնդումը սկսվեց այն բանից հետո, երբ Հայկ Շամիրյանը ակտիվորեն մասնակցում էր Ավուշը անուն հայրենիքի շարժման միջոցառումներին, այդ թվում նաև Արցախի իշխանությունների հետ Բագրատ Սրբազանի հանդիպմանը։ Այսքանը մի անգամ ևս գործընկերային ջերմ ողջույններ և լավ և արդյունավետ աշխատանքի համար շնորհակալություն Արամ Վարդևանյանին և Վահե Եփրիկյանին, հիմա կհայտնեմ անձամբ։ Հաջողություն։